իմ սիրելի, իմ հարգելի, իմ լավ ախորժակ ունեցող, իմ համի զգացու, ախ, բարձրաճաշակ համի զգացու ունեցող այ ժողովուրդ է ուզում ասել, նորից։ Փոխտանակն էլ լինի, մարդ ես, կարված եք դա, ինչ եմ պատրաստում ես, որ դուք եք իրար խառնել, վերնագիրը մոռացել եք կարդալ։ Լոբին, կանաչ լոբին, սա մատխաշ կանաչ լոբին է, ուրիշ ինչ ձևով են ասում ես լոբում, բուլղարական են ասում, ադիկա կարևոր չէ, կարևորը լոբի լինի, մատխաշ տեսակը ավելի լավ կլինի։ Լոբին ուզում եմ ջեռոցում մի լավ համեմած տապակել, չտապակել, ջեռեփել, ջեռեփուկ լոբին, հետո ինչ որ աղցանը նման բան կպատրաստենք, թանձրուկ կպատրաստեմ քունջուտի մածունով, չէ, մածուկով, բայց մածուն էլ կարելի ամիջացնել, լոբին մածուն, ինչ լավ սխալվեցի։ Մածուն էլ կդնեմ մեջը, երեխեքը լավասին ցիզ են ուզում, լավաշով պանիր, եկեք միաց սա համեմ եմ, երեխու լավաշով պանիրը տամ, թանձրուկի մասին հետո կպատմեմ։ Արի, լավաշով ցիզ, շատ լավ կտոր։ Արի, ես երեխիս լավասու ցիզով ամեծանում, Արքա դու ուզում ես լավաշով մածուն, Արքա, ես ասպես, ինչ ենք անում, ուրեմն, լոբին ինչի մեջ որ տապակելու եք, կամ ջեռեթելու եք, ինչ բարեր ունենք, ջեռեթենք, կարող մի գուցե չունենք այդ բառը, բայց մտածում եթե ջեռեփուկ են ասում, կլինի ջեռեփել էլի, բայց կարևորը ադիգա չէ, կարևորը ինչով ենք խամենում, աղը կլինի դերերում, ասենք, մի քիչ բուսայող, ձիթայող, ընչայող ուզում եք, հետո լավ խառնելու եմ, չմտածեք, սև պղպեղը պարտադիր, թող լինի, կորիանդր, համենի սելնի փոշին, գիտեք, լոբու հետ շատ լավ համադրվում է, ավել չի լինի, հետ չմտածեք, ես եսպես, ամեն ինչ աչկաչապով համեմում ենք, կարիում նույնպես լոբու հետ շատ լավ համադրվում, հետ չկասկածեք, մի գթալի պոչ, կարին էլ դրեցի, սխտորի փոշի կամ թարմ սխտորը, գիտեք ինչ կանեմ, սխտորի փոշի չեմ դրի, թարմ սխտոր կբերեմ, կտոր կդնեմ, շատ ավելի լավ համատալիս, հետո այդ սխտորը կարելի է օգտագործել, սխտորը կբերեմ, ցավոք սրտի, պսկիցով պետք է ասեմ, որ այլևս հալեպի պղպեղ չունեմ, դեռ ևս, այդ մի բանը պակասա, բայց դա էլ կդնեի, պապրիկա էլ կարելի ավելացնել, մի լավ համեմում ենք, չենք ամաչում, դնամ սխտորի հետևից, կամ մի գուցե, արա այնտեղ սխտոր չի տեսնում, ո՞նք է սխտոր, չկա, ո՞, ես գիտեմ, որտեղ միտեղ սխտոր ունենք թաքնված, չեմ նվանալու սխտորը, չմտածեք, բայց չեմ էլ կճպելու, արդիշտ մի, որը դուրս եկավ վրայից կճպը, դուրս կգա, ինձ էլ արդեն այդ բարձր ջերմաստիճանում, ջերոցը 260 կամ 250 աստիճան, բեք հեյք աթրնես, ձայնը գալիս է չէ թրջկոտելու, հիմա սխտորն էլ դնեմ, մի լավ խառնեմ, սխտորը մի փոքր կտրվածք կանեմ, որ բույրը ավելի լավ տարածվի, ու այս խորոված սխտորը շատ համեղ ալինում, հենց ինքն իրենով, իր սեփական ուժերով շատ համեղ, քանի հատ է դնեմ, մի լավ խառնեմ, էլի մանը էի ասել ժողովուրդ ջան, չէ, չէ, ու դնում եմ ջեռոց, հերիք աթրնես, հիմա մի լավ խառնեմ, որ համեմունքները տարածվեն, տարասը փրվեն, էլի նոր բար, ու ուղիղ ջեռոց, մոտավորապես 15-20 րոպե, կամ մի հատ 10 րոպե հետո կբացեմ, մի հատի համը կտեսնեմ, եթե լավ խրթանությունը տեղն է, խրթանությունը, չեմ ուզում շատ էպի, ես էի շատ փափուկ բանջարեղեններ չեմ սիրում, մի քիչ մանավանդ ես ամառվա թարմ բանջարեղենները սեզոնային, պետք այդ խրթը պահպանեն, ես եսպես, եթե ես մի հատ լվանամ, սա ուղարկեմ ջեռոց 10-15 րոպե ու թանձրուկը պատրաստենք,
բարը կարելի է սփրել, որ հավասարաչափ տապակվեն կամ ջրփվեն։ Դնեմ 10 րոպե։ Գնաց։ 10 վայրկյան գրվեց։ Մածուն չունեմ, քամած մածուն ունեմ։ Այս մեր երեխեքի լավաշով մածունի մածունն է։ Մի ճաշի գտալ դրանից կվերցնեմ։ Կես ճաշի գտալ էլ քունջուտի մածուկը կդնեմ։ Եվ ջուր կավելացնեմ, եթե կիտրոնից հյութը քչություն արեց, այդ ճիշտ շատ թթու չեմ ուզում անել։ Չէ, սրանը չի։ Մի րոպե ժողովուրդ, այստեղ մնացեք, չգնա գալսը։ Ես էսպես քունջուտի մածուկը կդնեմ, մի կես ճաշի գտալից, մի գուցե մի քիչ պակաս, եթե միցե սա չեմ չափում, մի հատ պոչով կխառնենք, ոտև տակն անստում, գիտեք, մի փոքր, սա գիտեք չէ ինչ օգտակար երևույթա, գոնե մեկ ու մեջ, ձեր աղցանների մեջ, ինչի մեջ էլ կարողանաք տեղավորել սա, շատ օգտակար, շատ օգտակար գործարած կլինի, խոսքս կիսատ թողեցի, մի քիչ դիթայուղ եմ դնելու, երևի մի երկու ճաշի գտա, եկի քանոս, ես սենց, աղ կդնենք մեր թանձրուկի մեջ, ու մի ամբողջ կիտրոնը կճզմեմ, սև պխպողով թարմ, պարտադիր, ինչ պատրաստում եք, քունջուտի մածուկի հետ սև պղպեղ էլ դրեք կերակուրների մեջ, ես էլ եսպես կիտրոնը, հնարավորը մի կիտրոն էլ բերեմ, սա մի լավ խառնելու է, մինչև սիրուն բաղադրություն ունենա, սիրուն բաղադրությունը ընթացքում կվորոշենք որնա, տաս ռոպ են լրացում, շոկոլատ եմ ուտում, ախորակս լրիվ պակվելու է, տաս ռոպ են լրացավ, խառնեցի, ստուգեցի, բայց դեր պատրաշտի, մի 5 ռոպ էլ դնեմ, այսօր լավ չեմ դնելուց, այս այսպես թանձրուկը ընտրություն ունեք, կամ սպասում եք այս սխտորները դուրս են գալի, մանր տրորում եք կամ ինչ է տանում, կողմնորոշվեք դուք, ավելացնում եք այս թանձրուկին, կամ թարմ սխտորն եք ավելացնում, ես թարմը կավելացնեմ, ինուսները կթողնեմ աղցանի վրա կտեղավորեմ, մի գուցե սիրուն տեսք կտա, ես իր ավելացնում, մի հատ համը ստուգեմ ու պատրաստա թանձրուկը, սա 5 րոպեից հանում եմ, արագ հեշտ ու որակով համեղ աղցանը պատրաստը, աղցան ասենք, թե տաք ուտեստ ասենք, սրան ինչ ասենք, ինչ կուզենք ասենք, մեր ուտեստը չի, ես էր եսպես, ու պատրաստը թանձրուկը, շատ ունիվերսալ թանձրուկ է իմ իջայլոց, սմբուկի հետ շատ տավա համադրվում, խորոված բանջարեղենների հետ է համադրվում, ծանկացած գազարի հետ է համեղ, մի հատ ճկուտով համը կստուգենք, որ այսպիսի թանձրուկային զանգված լինի, պետք լինի կիտրոնի հյութը ավելացրեք, կամ բուսայուղը ավելացրեք, ջուր ավելացրեք, եթե ուզում եք, հենց կարելի է ինչ-որ բանջարեղ են թարմ, թաթախել մեջը ուտել, շատ համեղ թանձրուկը, ստացնենք լոբում, մտացում եմ, երեկ փորձ արեցի, շատ համեղ իրար հետ համադրվեց լոբին,
լոբու վրա թարմ լավաշ, արդեն պատրաստի լավաշ չէ, սպանախ դրեց, պատրաստի տակ տոմատով եփած լոբու վրա սպանախ դրեց, այսինքն փափկեց մատխաշ սպանախը, հետո իրարից շատ սիրուն համադրվեց։ Հիմա մտածում եմ, ճիշտ է տոմատով չի, բայց էլի լոբու հետ կարելի է, ինչու՞ չէ, առողջարար կանաչի է, լվացած է, ժողովուրդ ջան, չանհանգստանաք, մաս մաքուրա, սա կփռեմ, տաք լոբին սրա վրա կդնեմ, կփափկի, բայց մինչև լոբու դնելը մի փոքր էլ այս քանդրուկից տեղ-տեղ կկապեցնեմ, ասում եմ պատրաստ եմ, պետք է ստուգեմ համը։ Հա, տեսքը, տեսքը պատրաստի տեսք ունի, շատ չեք ուզում չորացնել այդ հյութեղություն, հա, հասկացանք, հասկացանք, անջատեցինք, այն համը չեմ էլ ստուգի, որովհետև տեսքի ձերևում է, որ պատրաստամ։ Հիմա սա տեղափոխեմ այն կողմ ու հեքիաթս պատմեմ։ Կյանքի գնով պակեցինք, միջալոտ այս ապակյա տարաները, ջերոցից որ հանում եք, փայտի վրա պետք է դրի, մի անգամ քարի վրա դրեցի, պայթեց, այո, սովորում ենք կամաց կամաց, այս այսպես, նյատհամու տեսնեմ չէ, բայց, համովա, բայց ուզումա սխտորի համը ավելի մոտիկ լինի իրեն, լավ չի կպես սխտորի համը, դրա համար թանձրուկ գոյություն ունի, հիմա մի փոքր, այս թանձրուկից է սրա վրա կտեղավորեմ, ասենք էլի, կարող եք ավելի շատ դնել, բայց ուտողը մենակ ես ուրի գտնենք լինելու շատ, հիմա սիրուն լոբին տակ-տակ վառվելով տեղավորեք սրա վրա, պարտադիր չի կան հորը դնեք ապսան ձեզ տանջեք, սրանից է լինեք, հիմա կանտրաստ չկա, դրա համար մեզ օգնության է գալու կարմիր լոլիկը, բայց ի՞նչ լոլիկը, մեզ օգնության է գալու սպիտակ թանձրուկը, ցես թանձրուկը սիրուն երկարությամբ կդնեմ, հետո կտարածեք իհարկե, բայց ուզում ենք ապսեի մեջ սիրուն տեղավորել, մարդ ես, կարող է տունը մարդ կա, հյուր գա, տեսնի ես ինչ ընտիր աղցան եք պատրաստել, այսպես, համեմ ունեմ կանաչիներից, սամիթ եթե ունեք, սամիթ էլ կարող եք կտրել վրան, ասենք սիրուն շաղ տալ, բայց սամի կողմ դնեմ, մի քանի հատ այս սխտորները կարող եք կեղևա զրկել, ասենք տեղ-տեղ դնել, սա ընդամենը դիզայնի համար է, այս սխտորները լավ չեն խորովել, չեն կուտելու, լավ խորովածն է համար, որ արդեն կարմրում կաշվից դուրս է գալիս համարյա, տեղ-տեղ թող լինի, երևի ռեհանն էլ լավ կլինի, բուրավետ լոբու հետ համադրվող կանաչի, նացած թողնա, ուրիշ բան պետք է պատրաստեմ, այստե է թեղակի կլցնենք, մի քանի շղարդել լոլիկ կկտրատեմ, կարող եք մանր չերի լոլիկները կես անել ու վրան շաղտալ, էլի լավ կլինի, այս մենք չերի չունենք, այլ ճիշտ ունենք, ասել եմ չէ ժողովուրդ, իմացա, որ լոլիկի կեղևը կորիզը թունավոր է ասելով, խորուրդ են տալիս կորիզա զրկել, բայց ես նման բաների այդքան չեմ հավատում, հիմա ուենց կեղևն է ուղակի, պետք որ սիրուն բարակ շղարդներ անեմ, եփված վիճակում ասում են ավելի օգտակար է լոլիկը, քան հում, ով չի հավատում, խնդրում եմ կոմենտներում ավելացնի, սիրուն տեղավորենք,
որ հալետի բղբեղ ունենայի, այսինքն հիմա միած սիրում կանցնեի, բայց չունեմ, կարմիր տակտեղը կանեմ, մի փոքր սև բղբեղը կանեմ, այ հիմա բաղեմ, Արամջան մեզ վոտո անենք ու խարնեմ, լավ աշի մեջ պատատեմ, ձեզ ծույստամ ինչպես են ուտում, այսպիսով հարգելի բարեկամներ, այս գործը դեռ չենք ավարտել, նախ մի լավ խառնում ենք, որ թանձրուկը, լոբին, սպանախը, եղած չեղածը իրարով անցնեն, չմոռանալով հեռացնել սխտորները, եթե իհարկե չեմ, բայց այս սխտորները ես հիմա դեն չեմ նետելու, կարելի է հետո տրորել ինչ-որ թանձրուկի հետ խառնել, նույն թանձրուկի հետ, հիմա ինչ եմ անելու, պատառաքաղ եմ վերցնելու, լի կարողա փորձես սրանից հետս, լոբիա, սպանախա, ոկե, այդ ամնաբուժիս նորա վերադարձիր, ասելով, չէ, ատամնուցիր չեր տալի, շուրթը բնասածը, այդ գա կարելոր չի ասելով, հիմա մի լավ, այսպես ենք անում, այդ բույրերը տեղն է կան, ամեն ինչը իրարով, ու լավաշտ ենք վերցնովով, հս, կիսում ենք, հա ճիշտ եք ասում, շատ էի վերցել, ու նայք սպանախը ոնց հա պապկել, սպանախը միատ տակ գոլորշի կպավ, արդեն թուլանում ա, թուլանում ունքնում ա, սա դրեցի, միատ էլ ոլիկը դնեմ, իր հեղն է ճանկեր, անուշ ուտես, մեր փոխարեն ես ուտում ի վերջո, գնաց, նվեր է սա, շատ համովա, այս որ սենց ծորա տալիս, այդ նշանակումա հյութեղությունը տեղնա, թանձրուկի, բանջարեղենի, լոլի տրուս լավա հետը, լոլի շատ կդնեք, չվիտ եմ ինչ ասեմ սրան, աղջան ասեմ, տաք ուտեստ ասեմ, տաք աղջանք ասեմ, բայց անպայման պատրաստեք ինձ ասեք, հավանեցիք, չհավանեցիք, կամ ինչու չհավանեցիք, շատ համովա ախել, բաղավրատումս բնականը չիմ գրելու, պարս հասարակ հեշտ առողջարար օգտակար պան մնե, դուք էլ պատրաստեք, հյուրասիրվեք, առողջեղեք, կարևորը ձեզ լավ նայեք, ամեն ինչ լավա լինելու, կհանդիպենք, վերջ, ես էլ ում ձեզ համար ուտում չմտածեք, ընտիրա,